հայտնի ակտիվիստ է, նաև Հայաստանի Եվրոպական կուսակցության ղեկավար է։ Now I'm just a political representative of European Party of Armenia. Արգելիներս, մենք հավաքվել ենք մի աննախադեպ իրավիճակում, այսպիսի մեծ հավաք Եվրոպայում դա ոգևորի չէ։ Մենք հավաքվում ենք 9-ից մինչև 10-11 նոյեմբերի, տեսեք 3 պատմական օրեր, Եվրոխորհրդարանը 3-4 երկրների միանգամից, այդ թվում մեր հարևան Վրաստանին, տրամադրել է ավելի բարձր կարգավիճակ, Վրաստանը մասնավորապես, ինչպես գիտեք, դարձել է Եվրոմիության անդամ թեկնածու երկիր, պաստորեն Եվրոպան մեզնից արդեն այդքան հեռու չէ, ընդամենը մենք սահմանակից ենք Եվրոպայի հետ, և մենք վստահ ենք, որ հաջորդ երկիրը, որը կստանա թեկնածուի կարգավիճակը, կլինի Հայաստանը։ Մեր այցը Բրյուսել այս օրերին դրա լավագույն ապացույցն է։ Մեր կոնֆերանսը ավարտվում է նոյեմբերի 11-ին և դա նույնպես խորհրդանշական օր է։ Առաջին համաշխարհային պատերազմն է ավարտվել նոյեմբերի 11-ին։ Եվ ես ուզում եմ հիշեցնել ձեզ և ասել միգուցե մեր եվրոպացի գործընկերները չգիտեն, առաջին համաշխարհային պատերազմի Հայաստանը մասնակցել էր որպես անտանտայի մասնակից, անդամ։ Եվ դա է պատճառը, որ Հայաստանը ուներ իրավունք ստորագրելու Սևրի պայմանագիրը, Փարիզի խաղաղ կոնֆերանսը, որպես հաղթող երկրների, եվրոպական երկրների, որտեվ Միացյալ Նահանգները չէին մտնում անտանտի մեջ, մենք անտանտի մաս ենք, այդպես որ մեր եվրոպական ամբիցիաները բոլորովին նորություն չեն, և 100 տարի առաջ, և հարյուրավոր տարիներ առաջ Հայաստանը կար և մնում է եվրոպական ընտանիքի անդամ, մենք ընդամենը վերադառնում ենք։ Այսօրը նաև հատուկ օր է մեզ համար, դա մեր դառը փորձն էր, 3 տարի առաջ այդ օրը Հայաստանը պարտվեց, բայց ես ուզում եմ հենց այստեղ, այսօր այստեղ ասել, որ սա Հայաստանի պատերազմը չէր Ադրբեջանի հետ, սա մաս էր Ռուսաստանի կոլոնիալ գաղութային պատերազմների, որոնք սկսվել էին 2008 թվականին Վրաստանի վրա արձակումով, որը շարնակվեց 2014 թվականի Ղրիմի, ավելի շուտ Մոլդովայի Տրանսդնիեստր մասի զավթումով և շարնակվեց 2020 թվականին և ավարտվում է, դեռ չի ավարտվել 2023 թվականի Արցախի ռուս ադրբեջանա-թուրքական զավթմամբ, որը չի կարելի անվանել այլ կերպ քան պատրիացիտ հայրենազրկում, և այստեղ է, որ ես ուզում եմ հիշել նախագահ Բայդենի խոսքերը, որը 2022 թվականին Երևանում կրկնեց Նենսի Փելոսին, ասելով, որ հիմա աշխարհում ընթանում է գլոբալ հակամարտություն ժողովրդավարությունների, դեմոկրատիաների և բռնապետության, dictatorship, դիկտատուրաների միջև։ Մենք այստեղ ենք, որովհետև Հայաստանը իր ընտրությունը կատարեց և վարչապետ Փաշինյանը մեկ ամիս առաջ, հոկտեմբերի 17-ին, մեկ ամիս էլ չի անցել, Ստրասբուրգում ընդգծեց, որ Հայաստանը ընտրել է ევրոինտեգրման ուղին։ Ես երջանիկ եմ, որովհետև 5 տարի առաջ, նոյեմբերի 6-ին, Հայաստանի Եվրոպական կուսակցությունը հիմնվեց և մենք այն ժամանակ ճնշված փոքրամասնություն ենք, և Եվրամիությանը միանալու, ՆԱՏՕ-ին միանալու մեր գաղափարները հեգնվում էին, ծիծաղի առարկային, հիմա 5 տարի անց սա պետական քաղաքականություն է և մենք այստեղ ենք որպես դրա ապացույցը։ Եվ վերջինը ինչ կուզեի ասել, ես շատ կարևորում եմ այս հավաքը, որովհետև մենք գիտենք, Հայաստանի սփյուռքը պառակտված է և գտնվում է ռուսական հատուկ ծառայությունների ազդեցության ճնշման տակ,
բոլորիս համար, գոնը մեզ համար դա գաղտնիք չէ, եւ այն, որ մենք այստեղ հրավիրված ենք մեր նոր սփյուռքի առողջ մասի կողմից, դա շատ գնահատելի է, որովհետեւ դեմոկրատացում Հայաստանում բերում է դեմոկրատացմանը նաև սփյուռքում, սա համահայկական եւ համաշխարհային գլոբալ process է. Մեր եվրոպացի գործընկերները չեն գիտակցում, որքան կարևոր է իրենց ներկայությունը այստեղ, որովհետև դա ազդում է ոչ միայն Հայաստանի քաղաքացիների, այլ բոլոր հայերի համար, եւ օգտվելով առիթից ես հատուկ շնորհակալություն եմ հայտնում մեզ այստեղ հրավիրած մեր եվրոպական սփյուռքի ներկայացիչներին, այսքանով սահմանափակվում եմ, շնորհակալություն։ Thank you very much, Mr. Khazbalyan.